Հիմա սիրելի ժողովուրդ, մեր չորրորդ պահանջը, որ իշխանել էքստրավագանս, հնչի պետք է ասեք, եթե մեզ չեն տեղավորելու այստեղ, մեզ Արցախ չեն վերադարձնելու հայկական Արցախ, եթե մեզ փախստականի կարգավիճակ չեն տալու, եթե մեզ այստեղ համայնք չեն կառուցելու, թող բարի լինեն, մեզ տեղափոխեն երրորդ երկիր, այնտեղ միգուցե հնարավորություն ունենանք համայնքով ապրելու։ Դրա համար ձեզ պետք է փախստականի կարգավիճակ տան, բայց 3 տարի չեք կարողանում այդ կարգավիճակը ձեռք բերել։ Հիմա ես կկարդամ մեր նամակները, ՄԱԿ-ին գրած նամակի պատասխանը, թե ինչու չեք կարողանում կարգավիճակ ձեռք բերել։ Արմեն Գրիգորյանի մոտ այդ քննարկումներից հետո հեռուստացույցով Հրանուշ Խառատյանը ին հարցազրույց տվեց, այնտեղ կրկնեց այն միտքը, որ մենք ենք ասում, բայց մեզ կարգավիճակ չեն տալիս, ինչու համար չեն տալիս, որովհետև ռուսները չեն թողում, սրանք ամեն ինչ ռուսների հետ են անում, որովհետև եթե կարգավիճակը տան, պետք է աշխարհում հարցեն, ինչից էլ առաջացել այդ փախստականները։ Եվ Նիկոլ Փաշինյանը, Հեյդար Իլհամ Ալիևն ու Վլադիմիր Պուտինը չեն կարողանա պատասխանել, ասեն մեր սրիկայությունների պատճառով այս մարդիկ դարձել են փախստական։ Դրա համար ռուսները ստիպում են, որ Հայաստանի իշխանությունը լղոզեն մեր այդ պահանջները եւ փախստականի կա։ Հիմա նայեք ինչա կարող, հեսա 3 տարի մենք փախստականի կարգավիճակ ենք պահանջում, մեզ չեն տալիս, բայց ասում են վերադարձեք առանց կարգ, վերադարձեք Արցախ։ Որ Արցախը, որտեղ հրամանը տալու է բանը։ Նիկոլ Իլհամ Ալիևը, հիմա նայեք ինչա, դա բաներից ծակուցուկերից խաբարներ ա մեզ հստում, իբրտեղ լուծումներ են մանգարես մեզ համար, ժողովուրդ հատուկ հադրութեցիների շտեցի համար եմ ասում, ասում այնտեղ համատեղ միլիցիա շրջելու ա անվտանգությունը պահի, թուրքն ու հայ միլիցաները աստպանը ատրճանակները կապելու են կողքերին, ամենք թուրք ոստիկա, այդ դեպքում մենք պետք է հայ ոստիկաններից ավելի շատ վախենանք, քան թուրք ոստիկա։ Կարո՞ղ եք հիմա հստակ ասել, այս 3 տարվա ընթացքում ձեր 4 պահանջներից որևէ մեկը ի կատարածվել է, թե ոչ, եւ ըստ էության ճիշտ հասկացանք, որ դուք ասում եք, որ մենք կվերադառնանք նոյեմբերի 9-ի հայտարարությամբ, մենք կվերադառնանք Հադրութ բացառապես այն դեպքում, եթե Արցախը հայկական ճանաչվի։ Հադրութը լինի Արցախի կազմում գոնե։ Մենք ուրիշ երաշխիք չկա հայ ազգի համար, բացի անկախությունից, բոլոր ազգերը աշխարում իրենց ապահովելու համար իրանց անկախությունն են ձեռք բերում, եթե անկախություն չկա, չկա նաև երաշխիք։ Ուրեմն նայեք ինչա, մարդը որպես գազան իր կենդանական բնազդերը դեռևս չի թողել եւ չի թողնելու, առավել եւս թուրքը։ Իսկ մարդու մեջ որպես գազան դրված է հակառակորդին ճնշելու, սպանելու, մորթելու և նրա ունեցածին տիրանալու բնազդը։ Դրա համար միայն ազգային պետությունները կարող են իրենց քաղաքացուն պայոտը նմանն ա նմանին պահում, էլի, եթե հային, եթե ռուսին էլ հնարավորություն ունի իր հարևանին կմորթի և այլ, մենակ անկախության ու հայկական ստատուսի պայմաններում ենք վերադառնալու։ Պարոն Հայրյան, կարող եք առավել մանրամասը ներկայացնել անվտանգության խորհրդի քարտուղարի առաջարկները, այսինքն իրանք ուզում էին գրավոր ապացույց ձեզնից վերցնել, որ դուք պատրաստակամ եք վերադառնալ Հադրութ։ Ադրբեջանական Հադրութ, ես այդպես եմ հասկանում, չէ՞։ Այո, այո, ոչ թե ադրբեջանական Հադրութ, ավելի վատ կասեմ, Իլհամական Հադրութ, Իլհամական Հադրութ են ուզում մեզ վերադարձնել։ Ես դրանք անդրադառնալ, հիմա ուզում եմ ձեզ համար, ժողովրդի համար նամակները կարդամ։ Ես մի հարց եմ տամ, որպես այս թեմայի շարունակություն։ Դուք ճիշտ եմ հասկանում, որ հայտարարում եք, որ Հադրութը պետք է վերադարձվի Արցախին, եւ դուք վերադառնաք այդ Արցախին վերադարձած Հադրութը։ Անպայման, մեր անվտանգությունը կարող է ապահովվել, ֆրանսիացի քո հիմար չեն, որ պատերազմից անմիջապես հետո 94 թվականի սահմաններով ճիշտ է պարլամենտի մակարդակով ճանաչվել, այդ մեր ապահովության մինիմումն է 94 թվի սահմանները, եթե որևէ հայ գործիչ, թուրք իր բանն է գործն անում, եթե որևէ հայ գործիչ դրանից նահանջ է ապրում, ես պարզ այստեղ հայտարարում եմ, դավաճան է այն, ուրիշ ոչ մի բան։